Բարի երեկո։ Վաղը առաջին անգամ վարչապետի գավաթի խաղարկություն է իրականացվելու լողի ասպարեզում եւ ենթադրում եմ, որ հիմա այստեղ ներկա հիմնական մասը երեխեքի լողորդ են։ Տիկին Անդրեասյան, պատմեք նախնական ոնց է անցել նախնական մարզային փուլ, հա։ Այո, պարոն վարչապետ, այստեղ մարզերի հավաքական թիմեր են ներկայացված երկու տարիքային խմբում, 3-ից 6-րդ դասարաններ եւ 7-ից 12-րդ դասարաններ, ամեն թիմում 4 աղջիկ եւ 4 տղա։ Եվ վաղը մենք տեսնելու ենք փոխանցումալող, այսինքն 8 հոգանոց թիմը, խառը տղա աղջիկների, փոքրերինը իր հերթին եւ մեծերինը իր հերթին կանցնեն, փոքրերը 50 մետր յուրաքանչյուր մասնակիցը ազատ ոճի, ուրեմն մրցալողով եւ մեծերը 100 մետր եւ ըստ էության դրա արդյունքում կորոշվի հաղթողը։ Դե ես առաջարկում եմ հետեւյալը, թիմերը ներկայանան, խոսեն, հետո այդ թիմի հետ եկած մշակութային հատվածը ներկայացնեն ու տենց գնանք առաջ։ Բարև ձեզ, ես Երևանն եմ։ Որտեղից։ Աբովյան քաղաքից։ Ես Աբովյանից եմ, Սյուզի անունս, ներկայացնում եմ Կոտայքի մարզը։ Դե շաբաթ քանի անգամ եք գնում լողի։ 6։ Շատ լավ, հաջորդը։ Բարև ձեզ, Օհանյան Անահիտ, ես Կոտայքի մարզն եմ ներկայացնում, ես Հրազդան քաղաքից եմ։ Աբովյանում կա լողավազան։ Այո, մեկը։ Քանի հատ, մեկ լողավազան։ Բոլոր լողավազանները նորմալ վիճակում են, իսկ պետական են, թե մասնավոր են։ Աբովյանինը պետական, Հրազդանի մեկը պետական, մեկը մասնավոր, բայց Հրազդանի լողավազանները ձմռանը չեն աշխատում։ Ինչու։ Պատճառը երեխաների քիչ հաճախելիությունն է։ Ձմեռը երեխեք քիչ են։ Երեխաների հոսքը քչանում է, իսկ Ինչի որ չմրսեն։ Չգիտեմ, երևի։ Բա մի Կանադայում ինչ ասեն որ։ Իսկ ձմռանը նաև այդ կոմունալ ծախսերը շատ են Այդ լինում, ուրիշ, այդ եթե պատճառով։ ծախսերը էդ կարա լինի։ Դե եւ ծախսերն են շատանում եւ երեխաները քչանում են, էլի հիմնական խնդիրը այդ է լինում։ Դուք տեղյակ եք, որ մենք ծրագիր ենք անում հիմա, որ տարբեր լողավազանների երեխաների Մասնակցել են իրենք այդ դրամաշնորհային մրցույթին, պարոն վարչապետ, եւ առաջիկայում սկսելու ենք այնտեղ այդ երեխաների լողի պարապմունքները ֆինանսավորել։ Բարև ձեզ, ես Նիկողոսյան Հայկն եմ, ներկայացնում եմ Կոտայքի մարզը։ Ծափերով եկեք ողջունենք բոլորին։ Բարև ձեզ, ես Ավդալյան Էլենն եմ, ներկայացնում եմ Արագածոտնի մարզը։ Բարև ձեզ, ես Միասնիկ Խաչատրյանն եմ, ներկայացնում եմ Արագածոտնի մարզը։ Ես Մարիանա Սարգսյանն եմ, ներկայացնում եմ Արագածոտնի մարզի Շենավան գյուղը։ Շատ ապրեք։ Ծափերով Աշոտին ճանապարհենք։ Հիմա հաջորդ թիմը, հաջորդ թիմը։ Սյունիքի մարզն է հաջորդը։ Ես Սյունիքի թիմի ներկայացուցիչներից Մանե Սարգսյանն եմ, Կապան համայնքի Դավիթբեկ գյուղի միջնակարգ դպրոցից։ Շատ լավ։ Բարև ձեզ, իմ անունը Իվան Սարգսյանն է և ես ներկայացնում եմ Սյունիք մարզը։ Բարև ձեզ, ես Լիդա Գևորգյան եմ, զբաղվում եմ լողով արդեն մոտավոր 9 տարի, հաճախում եմ ի-սպորտ Սյունիք, Կապան քաղաք։ Քանի տարեկան ես։ 14։ 9 տարի, 14-ից 9 տարի զբաղվում ես լողով։ Շատ լավ է։ Բարև ձեզ, ես Օլկով Մարկն եմ, ես եկել եմ ներկայացնեմ Սյունիքի մարզը։ Ես եկել եմ, որ վերցնեմ հաղթանակը։ Օ, շատ ապրես։ Տեսաք, այսքան մասնակի առաջինն էր, չէ, որ հաղթել չեմպիոնական հավակնություն ցուցաբերեք։ Շատ ապրես։ Բարև ձեզ, ես Սարուխանյան Արեգն եմ, Տավուշի մարզից, եկել եմ ներկայացնում եմ Իջևանը։ Բարև ձեզ, ես Սարուխանյան Ալեքսն եմ, լողը հաճախում եմ 6.5 տարի և եկել եմ հաղթանակին։ Շատ ապրես։ Ես մյուսների համար կթարգմանեմ հայերեն, որովհետև մյուսները անգլերեն են ներկայացնելու։ Միջազգային մասնակիցներ էլ ունենք, էս շատ լավ է։ My name is Lakduli. I'm from Sri Lanka and I'm from Dilijan International School. Բարև ձեզ, my name is Yana. I'm from Dilijan International School. Hello, my name is Sasha. I come from the Dilijan International School. Շատ ապրես։ Hello, my name is Agnia. I'm from Russia and I introduce Dilijan International School. Մեր միջազգային մասնակիցներին ծափահարենք և ողջունենք, որովհետև արդեն հենց էս շատ խոստումնալից է, լողի վարչապետի լողի գավաթը արդեն սկզբից միջազգային տենց բան է ստանում, մասնակիցների լայն ցանկ։ Բարև ձեզ, ես Վլադիմիր Վարոսյանն եմ, ներկայացնում եմ Երևանի թիմը, Հայաստանի հավաքականի անդամ եմ։ Օհո։ Բարև ձեզ, ես Հակոբջանյան Միքայելն եմ, ներկայացնում եմ Երևանը։ Բարև ձեզ, ես Ռուբինա Մելքոնյանն եմ, ներկայացնում եմ Երևան թիմը։ Իսկ մեր հավաքականի անդամները անհատական ինչ հաջողություններ ունեն։ Օրինակ Հայաստանի չեմպիոն ունենք ձեր մեջ։ Մեծ մասը նույնիսկ սպորտի վարպետներ կան իրենց մեջ։ Նա վաղը կտեսնենք, վաղը կտեսնենք։ Ողջունենք Երևանի և հավաքականի անդամներին։ Շնորհակալ։ Ողջունենք Տաթևին։ Բարև ձեզ, ես Ղուկասյան Վահենն եմ, Էջմիածնում եմ։ Շատ ապրես, հաջորդը։ Ես Քնարիկ Շիխանյանն եմ, Էջմիածին քաղաքից եմ, ներկայացնում եմ Արմավիրի մարզը։ Հաջորդը։ Բարև ձեզ, ես Գրիգորյան Գայանեն եմ, ներկայացնում եմ Արմավիրի մարզը և եկել եմ, որպեսզի գավաթ շահեմ։ Շատ լավ, Էջմիածնում ես պարապում։ Այո։ Շատ ապրես։ Ձեզ նայեք, ապրես։ Բարև ձեզ, ես Մելանիա Սիմոնյանն եմ, ներկայացնում եմ Շիրակի մարզի Գյումրու քաղաքը։ Բարև ձեզ, ես Հասմիկ Ավետիսյանն եմ, ներկայացնում եմ Շիրակի մարզը, Գյումրու քաղաքից եմ։ Շատ ապրես։ Բարև ձեզ, ես Կոյրուն Հովհաննիսյանն եմ, ներկայացնում եմ Շիրակի մարզը։ Շատ ապրես։ Այս սիրուն վարկարում է, ծաղիկները արթնանում են, սիրով ճամփան ինձ տանում է, ինձ տանում է, ախ ինչ լավն ես իմ սիրո հասակ, ախ ինչ լավն ես իմ սիրո հասակ։ Բարև ձեզ, ես Ավետիսյան Յանան եմ, ներկայացնում եմ Լոռու մարզը։ Բարև ձեզ, ես Սահակյան Մարինան եմ, ներկայացնում եմ Լոռու մարզը։ Շատ ապրես։ Շատ ապրես։ Շատ լավ, շնորհակալ ենք։ Հիմա ուրեմն նաև երաժշտական մասնակիցների մրցանակներն են, էլի լողի նման առաջին տեղը 150, երկրորդը 100, երրորդը 75 հազար։ Շատ լավ, հիմա ում դուր եկավ Ռոլանդի կատարումը։ Շատ լավ։ Ում դուր եկավ Աշոտի կատարումը։ Ում դուր եկավ Ալեքսի կատարումը։ Ում դուր եկավ Տաթևի կատարումը։ Ում դուր եկավ Համլետի կատարումը։ Ում դուր եկավ Նարեկներ հաջորդը, Նարեկի կատարումը։ Ում դուր եկավ Վարուժանի կատարումը։ Ում դուր եկավ Դավիթի կատարումը։ Հիմա հաջորդ, ես սենց եմ հասկանում, հաջորդ փուլ դուրս են գալիս ովքեր՝ Վարուժանը, Ալեքսը, Դավիթը։ Հիմա որոշում ենք առաջին, երկրորդ և երրորդ տեղերը։ Ում ամենաշատը դուր եկավ Ալեքսի կատարումը։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Ում ամենաշատը դուր եկավ Վարուժանի կատարումը։ Ում ամենաշատը դուր եկավ Դավիթի կատարումը։ Դե որոշեք, առաջի, երկրորդ, երրորդ տեղը։ Ես առաջարկում եմ երրորդ տեղում Դավիթը, երկրորդ տեղում Ալեքսը, առաջին տեղում Վարուժանը։ Համաձայն եք։ Դե շնորհավորում ենք, Դավիթ ջան, շնորհավորում եմ, Ալեքս ջան, շնորհավորում եմ և Վարուժան ջան, շնորհավորում եմ։ Ողջուն եմ։ Ուրեմն Վարուժանը կստանա 150 հազար դրամ, Ալեքսը կստանա 100 հազար դրամ և Դավիթը կստանա 75 հազար դրամ։ Շնորհակալություն։ Հիմա և մի վերջին հարց։ Հիմա վաղը ով ա չեմպիոն դառնալու։ Շատ ապրեք։ Դե մինչև վաղը, երեխեք, բարի գիշեր, քնեք, հանգստացեք։